Ողջույն, ես Անահիտն եմ, քուաֆի շրջանավարտ եւ հիմա շտապում եմ Երևանի քուաֆյան գրասենյակ, որովհետեւ շրջանավարտները ունենք շատ թույն միջոցառում, ես խոսակ եմ. Ողջույն, Անաջան. Այսօր քուաֆյան զրույցների հերթական հանդիպումն է։ Գրանցումից հետո շտապում եմ մյուս շրջանավարտների մոտ, ինչպես միշտ, միջոցառումից առաջ շփվում ենք ու պատմում նորությունները։ Քուաֆյան զրույցների ընթացքում մեր շրջանավարտները կիսվում են իրենց փորձառությամբ ամենատարբեր թեմաների շուրջ։ Այսօր լսեցինք ընդրական իրավունքի, վստահ խոսքի, Հայաստանում կանանց դերի ու երազանքների իրականացման մասին։ Չնայած բոլորս տարբեր համայնքներից ենք, զրույցների թեմաները միշտ հոգեհարազատ են։ Ի դեպ, դրանց ընթացքում միշտ ունենում ենք ինտերակտիվ թեմատիկ ընդմիջումներ։ Այո, մենք էլ ենք սիրում խաղալ։ Իմ ելույթով ամփոփեցինք միջոցառումը, որի ընթացքում խոսեցի անձի բրենդի մասին։ Ահա թե ինչ է լինում, երբ հանդիպում են գիտելիքն ու ոգեշնչումը։